44-օրյա պատերազմում անհետ կորած զինծառայողների ծնողները մարտի 31-ին Ազգային ժողովում ուժային կառույցների ղեկավարների հետ փակ հանդիպմանն են եղել։ Լրագրողները ֆիքսել են, որ նիստերի դահլիճում լարված մթնոլորտ է եղել, պարբերաբար գոռոցներ են լսվել։ Ավելի ուշ մի խումբ ծնողներ պատգամավոր Գեղամ Նազարյանի հետ առանձնացել ու սկսել են վիճել։ Ոչ ոք չի պարզաբանել, ինչ է կատարվում։ Ծնողները բարկացած հորդորել են անջատել լրատվականների տեսախցիկները։ Նիստերի դահլիճից դուրս եկել նաև արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը, ով ասել է, որ իրեն վատ է զգում չպատասխանելով հարցերի, միայն նշել է, որ ոչ մի աղետալի բան տեղի չի ունեցել։ Մի հատ կասեք, ինչ է։ Չէ, ոչ մի բան չենք ասի, ոչ մի բան անջատեք ասի։ Չէ, չխփեք։